Իմ սիրելի հայր, մենք եզդիներս ու հայերս երկու ազգ ենք, բայց մի ժողովուրդ։ Եզդիական համայնքը մշտապես կանգնած է եղել և հիմա էլ կանգնած է հայ ժողովրդի կողքին։ Այսօր էլ ցավոք ունենք եզդի երկու զինվորներ, ովքեր վնասվածք են ստացել, վիրավորվել են, մեկը ծանր վիճակում է, մյուսը միջին ծանրության։ Այս պահին ուզում եմ մի շատ կարևոր հայտարություն անել։ Երեկոյան եզդիական ակնալճի սրբատեղիում մենք եզդիներով եզդիական ջոկատ ենք հիմնել, ձևավորել, և պատրաստ ենք այսօր եզդիական ջոկատով մեկնել Արցախ, պաշտպանելու մեր ընդհանուր սահմանը, ինչպես դա արեցին ապրիլյան քառորդյա պատերազմի ժամանակ, և այդ հողը Թեմուրի, Քյարամի, Սիդարի, Համլետի, Բորիսի արյունով է սրբագործվել։ Եվ մենք եզդիներս թույլ չենք տա, որ երբևէ այստեղ թշնամիներ հայտնվեն։ Մենք այս հողի համար պայքարել ենք մեր արյան գնով, և հիմա էլ պատրաստ ենք պայքարելու, և հիմա սահմանին եզդի զինվորները կանգնած են իրենց հայ զինվոր եղբայրների հետ, պայքարում կռվում են մեր ընդհանուր ճշտամու դեմ։ Պետք է նաև արձանագրեմ, որ Երևանից բազմաթիվ եզդիներ արդեն չեն սպասել ձևավորվող եզդիական ջոկատին և հիմա արդեն Արցախում են։ Մենք մեր կյանքի գնով պայքարել ենք Սարդարապատում, Բաշապարանում, Արցախյան պատերազմում, որի ժամանակ տվել ենք 40 զոհ, ապրիլյան քառորդյա պատերազմի ժամանակ տվել ենք Քյարամին, Բորիսին, Սիդարին, Թեմուրին, Համլետին, և հիմա է ոչ մի քայլ հետ չենք անելու։ Մեր դեմքը ուղված է միայն դեպի Արցախ։ Մենք երկրորդ այլ ճանապարհ չունենք, միշտ եղել ենք իրար կողքի, և հիմա էլ ևս մի անգամ ապացուցում ենք մեր իսկապես եղբայրությունը, և մեր բարեկամությունը անդավաճան է։ Մենք հիմա միասնական, ավելի քան միասնական պետք է պայքարենք։ Մենք մեր Արցախում պետք է անվտանգության գոտին ընդլայնենք։ Մեր միակ ճանապարհը մեր անվտանգությունը անվտանգության գոտին ընդլայնելն է։ Սա սրամասին պետք է թշնամին իմանա։ Ի տարբերություն Ադրբեջանի, որ իր ազգային փոքրամասնություններին ստիպելով մղում է առաջնագիրց և իրենց կորուստների 70%-ը ազգային փոքրամասնություններն են, թալիշներն են, լեզգիներն են և մյուսներն են, մենք Հայաստանում ինքնակամ ցանկանում ենք պաշտպանել մեր ընդհանուր սուրբ հողը, մեր հայրենիքը։ Ամեն մի սանտիմը նաև մեզ եզդիներիս համար սուրբ է ու թանկ։ Իմ սիրելի զինվորներ ու սպաներ, ես ձեր ցավը տանեմ, մենք ձեր կողքին ենք, դուք ուժեղ եք, մենք ուժեղ ենք, հաղթելու ենք ու հիմա հաղթում ենք։ Շնորհակալ եմ։